Ժողովուրդ թերթը գրում է. «Եվրոպա արտահանող հայ գործարարները շարունակում են բախվել մաքսային և վարչարարական խոչընդոտների, ինչը հատկապես խնդիրներ է ստեղծում արագ փչացող գյուղմթերքի արտահանման համար»։ Ժողովուրդ թերթը գրում է. ԿԳՄՍՆ-ում կադրային փոփոխություններ կարող են շարունակվել։ Ըստ թերթի, պաշտոնից կարող է ազատվել նախարարի տեղակալ Արաքսե Սվաջյանը՝ Աղբյուր ճամբարի շուրջ առաջացած խնդիրների ֆոնին։ Հրապարակ թերթը գրում է. ՔՊ-ն թեկնածուներ է առաջադրել ԱԺ բոլոր հանձնաժողովների նախագահների համար, սակայն ըստ թերթի պատրաստ է դրանցից մի քանիսը զիջել ընդդիմությանը։ Հրապարակ թերթը գրում է. Ըստ հրապարակման, ընտրություններից առաջ քարոզչական աշխատանքներին ներգրավված որոշ պետական ծառայողներ դժգոհ են, քանի որ չեն ստացել խոստացված հավելավճարները։ Հրապարակ թերթը գրում է. Մարզպետների շրջանում դժգոհություն կա, քանի որ նրանք չեն տեղափոխվի Ազգային ժողով։ Միաժամանակ քննարկվում է մարզպետարանների աստիճանական վերակազմավորումը։ Հրապարակ թերթը գրում է. Գյումրիում քաղաքական անորոշությունը պահպանվում է։ Քաղաքապետի պաշտոնակատար Ավետիս Առաքելյանը դեռ չի հայտնել՝ կմնա պաշտոնում, թե կանցնի Ազգային ժողով։ Դե ինչ, այսքանն էինք պատրաստել ձեզ համար։ Մնացեք մեզ հետ և եղեք տեղեկացված։